բավականին բարդ եւ ոչ միշտ իրական հասկացությունը իսկ ասել, որովհետեւ մենք չենք կարող համակումվել, որովհետեւ հայերեն, որովհետեւ հայերենասեր ենք, որովհետեւ չենք իրական եկել, դա դառնա միֆ, հա, անիրական, ուղղակի խոսք ասելու համար հիմա հաճախ շատ քաղաքական գործիչներ, երբ որ ասեն չեն ունենում, ներկայացնում են այդ պոպուլիզմի հորդանոտի մեջ, խոսում են համակման, միասնականության մասին, եվ հետո գնում են տուն իրենց գործերով, բայց համախմբումը կարող է իրականի այն դեպքում, երբ որ իր հիմքում կարող է թարգմանված լինել կամ լինել քաղաքական դոկտրին, այսինքն մարդիկ հստակ պետք է իմանան ինչի համար են համախմբում, ինչի դեմ են համախմբում, ունենան այդ ամեն ինչի ճանապարհային քարտեզը, բայց համախմբմանը հասնելու համար առաջ դա նաև ֆիքսել ամենամեծ խնդիրը իմ համոզմամբ, որ իմ առկա է մեր հասարակության մեջ, մեր հանրային կառույցը փլուզված է եւ հսկտված վիճակում ենք, առանց այն էլ, հա, յուրաքանչյուր հասարակությունը բաղկացած է անշոր էգոիստ տարբերներից եւ ազգը որպես երևութական հանրույթ կարող է իրական լինել կամ կյանքի կոչվել, եթե կան այդ գլխավոր պայմանները, հա, տեքստեր, սիմվոլներ, հիմա մենք չունենք այնպիսի մի տեքստ, որը մեզ միավորում է, մեր անկախության հիմնադրման փաստաթղթերը նույնիսկ դարձել են անկարևոր եւ փոփոխման ենթակա, անկախության հռչակագիրը, մի պատմական դրվագ ասեմ, երբ որ Հոսեփ Էմինը, Մոսես Խորենացու հայց պատմությունը ձեռքի տակ գալիս Հայաստան, որպեսզի ազատագրական պայքարի քարոզանի, և շատ մարդիկ հայկական գյուղերում պարզապես չեն ճանաչում, թե այդ ինչ գիրք է ձեռքի տակ, հա, այսինքն տեղի ունեցել խզում, հա, օրգանական խզում անցյալի եւ իրականության արժեք։ Հիմա նմանատիպ համանման մի իրավիճակում էլ մենք ենք հայտնվել եւ այս առումով համախմբումը իմ համար ինչ-որ մի հատ անիրական է, հիմա բավականին հորոպեսական է տրամադրված, բայց պատմության մեջ չի լինում, հա, երբ որ բոլոր այդ տարբերները ամբողջ ազգը կարող է համախմբել, նախ փոփոխությունները ընդհանրապես բերում են այդ ստեղծարար փոքրամասնությունները, յուրաքանչյուր հասարակության 3-5%-ը, այսինքն նախ եւ առաջ ամընդհանուր կոնսենսուս պետք է գտնվի այդ 3-5%-ի համատեքստում, միջավայրում, որոնք էլ այդ քաղաքական դոկտրինը, այդ արժեքները փոխանցեն մեծամասնությանը եւ այդ մեծամասնությանը արդեն ըստ պատշաճի կարձագանքի, այսինքն այդ վճռական քաղքինի չնչի ասածը, բայց այդ Երևանի 3-5%-ը եւ նաեւ մյուս փոքր քաղաքների, գուցե Գյումրի, Վանաձոր, դա է այդ կրիտիկական զանգվածը, որ կարող է փոփոխություններ բերել եւ վճռական խոսքը փոխանցել արդեն մեծամասնության ընդհանուր առմամբ միասնությունը ինձ համար կեղծ կատեգորիա է թվում, որովե հասարակություն չի կարող լինել միասնություն, որովհետև տարբերները չեն կարող նույնականանալ, կարող է լինել միայն հանրային համերաշխություն, հանրային համերաշխություն հանրային դաշինքի հիմքի վրա, իսկ դրա գլխավոր նախապայմանը հանրային կոմպրոմիսն է, այսինքն մենք հիմա ուզում ենք խոսել համախմբման մասին, բայց ամենքս համախմբումը պատկերացնում ենք մեր էգոիստական շրջանակում եւ չենք ուզում գնալ կոմպրոմիսի, հազար ներողություն, համախմբման հասնելու համար նախ մենք պետք է նաեւ մի փոքր փոխենք մեր ռետորաբանությունը, օրինակ չփորձենք մեր 300,000 քաղաքացիներին աղանդավոր անվանել, մեր քաղաքացիներն են, չէ՞, հայեր են։ Ինձ, ես անկեղծ ասեմ, ես որպես մասնակցության կրոնակետ եղել եմ Հայաստանի գրեթե բոլոր կրոնական կազմակերպություններում, կյանքի խոսքի գերեզմանը ինձ էլ դուր չի գալիս, եւ այլ բազմաթիվ մանուկ կրոնական կազմակերպություններ, եւ ես ինտելեկտուալ առումով չեմ կարող, օրինակ, պատարակը հեռակիլական եկեղեցու փոխել կյանքի խոսքում անցկացվող ծեսերի հետ, բայց ես չեմ ուզում այդ մարդկանց պիտակավորել, վիրավորել այդ միջնադարյան տերմինով աղանդավոր եւ սեպ սեպտեմբեր, հա, իմ եւ նրա միջեւ, որովհետեւ մենք ընդհանուր արժեք, ընդհանուր արժեքը Հայաստանի Հանրապետությունն է։
Եվ համախմբան մյուս գլխավոր նախապայմաններից մեկն է, երբ որ հստակեցվի մենք եւ նրանքը, հիմա ոչ մենքն է հստակ, ոչ նրանքը, պարարուցված է, այսինքն մենք պրոպագանդիստական հոսանքների համատեքստում տարալուծված ենք հատ տարատեսակ անկախ գոյություն պահպանող ինչ-որ համայնքների, այսինքն քաղաքացի հասկացությունը փլուզված է, նաև հստակ չի, թե ինչտեղ մենք պետք է համախմբենք։ Սա պայքարի համախմբման կարևոր նախապայմանն է, որովհետև հիմա շատերը ժողովրդին մեղադրում են անտարբերության մեջ, տգիտության մեջ, սրանք էլ են, մի սխալ միֆական մոտեցումներ են, մարդիկ պարզապես չգիտեն, թե անուն ինչի պետք է համախմբեն և ինչի դեմ, ով ա մեր թշնամին, ով ա մեր հակառակորդը, Ադրբեջանը, Թուրքիան, դասալիքները, Ռուսաստանը, չգիտեմ, նախկինները, Աննա Հակոբյանը ավելի հեռուն ա գնում, հա, ներքին ջիհադի կոչ ա անում, այսինքն մենք ինքներս պետք ա փոխվենք, մենք գիտենք, որ ջիհադը ոչ միայն սրբազան պատրաստն է, նաև ներքին ջիհադը լա չէ լինում, մուսուլմանական հրատորաբանության, ասում ա խնդիրը մենք ենք, մենք չգիտեմ, կանայք իրենց տղամարդկանց փեշիտակ են պահում, դասալիք ենք, այսինքն մարդկանց համար հստակ չի է, դասական աշխարհի ճշմարտությունները փլուզված են եւ տարալուծված։ Մեր պատմության մեջ բազմաթիվ օրինակներ, բազմաթիվ օրինակներ եղել են, որոնք հանգեցրել են իրական արդյունքի, իրական նվաճման, բայց մեր արդի խնդիրներից մեկը այն է, որ մենք չափիչատ ենք կարճած պատմությունից եւ ոչ թե անդադար փորձում ենք ստեղծել, այլ փորձում ենք վերստեղծել եւ արդյունքում ոչ ստեղծում ենք, ոչ էլ վերստեղծում ենք։ Օրինակ հիմա տեսնում ենք շատ քաղաքական ուժեր, քաղաքական գործիչներ անդադար տենդագին փորձում են վերարտադրել այն ամենը, ինչ որ եղել է 88 թվականին, բայց 88 թվականը եւ անցյալը հնարավոր չի վերախաղարկել։ Յուրաքանչյուր պատմությունը չի կրկնվում եւ պետք է որոնել նոր մոտեցումներ, նոր մարտարավերներին ամենթաց։ Մյուս պրոբլեմը նաև այդ մարդկանց մոտ արկա է այդ ժողովրդական բառը օգտագործում, արխային են, որտեղ իրանց նորից պատմության այդ հորդանոտի մեջ են մոլորվել, իրանց թվում է, որ եթե հայ ժողովուրդը անդադար փրկվել է, վերապրել է Կարակոյունների այդ թուրքմենական ցեղերի տիրապետությունը, վերապրել է ցեղասպանությունը, ունեն անդադար պետք է պատմության ընթացքում փրկվի։ Այդպես չի լինելու, և ամեն ինչ ի վերջո ունենում է ապարդ, և այս ճգնաժամային իրավիճակից դուրս գալու, նաև մարդկանց վրա ազդեցություն գործելու ամենամեծ նախապայմանը, և ինչ-որ մեկը պետք է ցնցի հանրությանը, ու հատկապես ինչ-որ մեկը, այսինքն մարդիկ պետք է պատրաստ լինեն մարդկային ինչ-որ խումբ անձնազոհության, այսինքն սեփական օրինակով ցույց տան և զանգվածներին տանեն իրենց հետևից, եթե այդ անձնական օրինակը, անձնական սխրանքը չլինի, իհարկե ոչ թե հեքիաթային միֆական, այլ քաղաքական դոկտրինի վրա խարսված, այն այդ դեպքում հասարակության ստվար զանգվածները կարձագանք են։ Ես վերջ։ Պարոն Փաշոյան, այն որ սովորաբար էլիտաները պետք է առաջնորդեն ցանկացած երևույթ և շարժում, հասկանալի է, բայց մեր բանախոսները խոսեցին հանրային համերաշխության և համախմբման մասին հանուն պետության, այսինքն ինչ է կարծում այդ հանուն պետության գաղափարը, չի կարող այս պահին, այս օրհասական պահին իսկապես հանրության համար համախմբման կարևոր ազդակ լինել, թե էլի այնքան շատ են այսպես էգոյով առաջնորդվող խմբերը և անհատները, որ էլի իրատեսական չէ, և ձեր բանաձևը, հա, որը պետք է լինի առաջին քայլը ի վերջո այս իրավիճակից դուրս գալու, այդ 3-5% թե այլ գործոններ ևս կան։ Ես ամենայն խորությամբ, ամենայն էությամբ հասկանում եմ հանուն պետության ոտքի կանգնելու անհրաժեշտությունը, բայց քաղաքագիտական առումով լայն զանգվածների համար սա իսկապես վերացական հասկացություն է, ոչ թե նրա համար, որ մարդիկ ինտելեկտուալ չեն,
Գիտեք, սա էլ այս պայմանական էլիտիզմը դնենք մի կողմ, որովհետև ունենք այս 3 համալսարան եմ ավարտել, բայց չգիտեմ, հողագործը կարող է ինձ ավելի շատ լավ զգալ երկրի նյարդը, կրթությունը կամ տեխնոլոգիական առաջընթացը դեռևս ամենևին էլ որակի կամ արդյունքի երաշխիք չի, այնպես որ այդ հասկացությունը կամ այդ լոզունգը վերացական է եւ հակված ամենալ որպես քարացած լոզունգ, այսինքն պետք է ամեն ինչ շատ ավելի առկայացվի, այնպես ինչպես որ առկայացնում էր Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին ճիշտ քայքայջ ուղղությամբ, սա ուղղությունը պետք է ստեղծարար ուղղությամբ։ Եվ երկրորդ հարցը իմ բանաձևը, ինչ որ քաղաքական արդյունքի հասնելու համար պետք է այս փիլիսոփայական դրույթներից անդին պարտադիր քաղաքական պայմաններ։ Նախ պետք է ստված բանեկ ասեմ, նախ մարդիկ պետք է հասկանան, որ ամեն ինչ կանխորոշված չի։ Հիմա այդ անդադ քարոզվում է այդ ստորիցիզմի, անդադ պատմության կանխորոշվածության սկզբունքը, որ այսպես եղել է, այսպես լինելու է, մարդը չի կարող որոշում կայացնել։ Իմջալուց սա այս թեզը Նիկոլ Փաշինյանը կամ նրա կողմնակիցներն են առաջնողում, որպեսզի արդարացնեն պատմության առջև Նիկոլ Փաշինյանին, որ ես մեղավոր չեմ, ամեն ինչ կանխորոշված է, պատմական ընթացքն է այդպեսին։ Ոչ, մարդիկ պետք է հասկանան, որ նույնիսկ մի փոքրիկ կայծը կարող է վճռական փոփոխությունների առիթ կամ պատրվակ դառնալ, եւ ամենակարևորը Տիկին Սերյանյանը խոսեց իր հարցազրույցներից օրինակներ բերեց, այս անձնազորության թեզը ես էլ մի հարցազրույցից քաղել փիլիսոփա Աշոտ Ոսկանյանը հարցազրույցի ժամանակ, դա էլի առաջնահերթ դարձրեց, որ սեփական օրինակով պետք է հանրությանը ցնցես, ու հետո նոր պրոցեսը տեղափոխես ավելի ինստիտուցիոնալ հիմքերի վրա, բայց հիմքում նորից եմ ասում, պետք է լինեն իրական գաղափարներ, ռացիոնալ գաղափարներ, իրատեսություն, այլ ոչ թե գենացներ, ոչ թե անիրական ցանկություններ։ Եվ մի բան էլ ասեմ, պետք է հասկանանք, որ ամենևին էլ հեշտ չի լինելու նաև Նիկոլ Փաշինյանին հաջորդող իշխանության համար, երևի թե իրական դժոխքը սպասում է հենց այդ իշխանությանը, որտեվ Նիկոլ Փաշինյանը երբ որ հեռանա, երկնքից մանանա չի թափելու։ Եվ տեսեք, մի հատ պատմական օրինակ բերեմ ու ավարտեմ, երկրորդ աշխարհամարտից հետո, երբ որ ֆաշիզմի որջը ջարջախվեց, եվրոպական պետությունները առալի ջանք էին թափում, որպեսի երևույթը կարողանան արմատախիլ անել, որպես այդպիսին, եւ նույնիսկ հակադեմոկրատական քայլին էին դիմում, որպեսի կոմունիստական եւ ֆաշիստական այդ հոսանքները հաղթանակի չհասնեն, այսինքն այն պոպուլիստական այդ շերտը, շեմը, որ սահմանել է Նիկոլ Փաշինյանը, դրանից հետո չափազանց դժվար լինելու գործը որոշում կայացնել, որտեղ պոպուլիզմի ամենամեծ պրոբլեմը այն է, որ ինքը հանգեցնում է նրան, որ հնարավոր չի որոշում կայացնել։ Բայց հիմա մենք ապրում ենք այնպիսի մի իրավիճակում, որ պետք է որոշում կայացնել, նույնիսկ եթե բոլորը դրան դեմ են։